Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արեմտյան Հայաստանի տարածքին իրակորձված մշակութային եղերնը կշարունակվի մինչև օրս։ Ռաֆի Քորթոշի։ Մասնակցեցեք Արեմտյան Հայաստանի արշավին 2023 թվականին պատգամավոր դառնալու։ Ֆրանսայի Սենատի որոշումը բարդատրանք չէ իրենց կառավարության համար, բայց ճնշում է Լևոն Հայրյան։ Ալևիներու առաջնորդ Սեյիդ Ռզայի Մահապադիժի 85-րդ տարելիցին դերսիմի մեջ հիշադակի դուրք մատուցված է։ Հայկական հետքը սղերթի մեջ։ Ճանչնանք Արևմտյան Հայաստանը, ուրարդական ամիկ ամրոցը։ Ջիվան Ավետիսյանի «Թրախտի թարբասը» լավագույն խաղարգային ֆիլմ ջանցված է Թորոնտոյի միջազգային փառատոնին։ Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի եթերով հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆի Քորթոշյան ներկայացուց Արեմտյան Հայաստանի մեջ թրքական կառավարության կողմէ խաչքարերու հանդեպ ադելության թրսեւորումները։ Արեմտյան Հայաստանի բնիկ տարածքներուն մեջ հայ ժողովուրդի ցեղասպանում են յետք, հայերու կողմէ ստեղծված մշակութային ժառանգությունը մնաց անպաշտպան, ենթարկվելով ցեղասպան պետության համագարկված ոչնչացման ծրագիրին։ Անոր հետևանքով Թուրքիա հաջողեցավ վերջին 100 դարվան ընթացքին խաչքարերը հերացնել իրենց սկզբնական վայրերեն, սակայն չգրցավ ամբողջությամբ ոչնչացնել զանոնք և թեր հնարավորություն գա վերջին մնացորդները դեսնելու Արևմտյան Հայաստանի տարածքին։ Թաշտային հետազոտություններու ընթացքին բարձված է, որ խաչքարերը թրքական իշխանության համագարկմամբ գոկտակորձվին որպես շինանույթ, իսկ այն հատվածներուն մեջ, ուր խաչքարերը չեն գրցած օգտագործել որպես շինանույթ, ոչնչացված են։ Ամփոփելով խոսքը նշեց, որ ոչնչացման նույն ճակատագիրին կարժանանան ժայռախաչերը, որոնք զոհ կթարնան գամ քանցախույզներու, գամ ազգամոլներու։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի մեջ 1921 թվականին ոչնչացված են հազարավոր հայկական քերեզմանադուներ, բազմաթիվ խաչքարերով հանդերձ, իսկ այդ մշակութային եղերնը կշարունակվի մինչև օրս։ Թուք ցես կհամարեք Արևմտյան Հայաստանի քաղաքացի ցեղասպանությունը վերաբրազներու ժառանգներ։ Գուզեք պայքարիլ հայ ազգի նկատմամբ անարդարության թեմ։ Թուք գուզեք պայքարիլ այն ցեղասպանության թեմ, որ մինչև այսօր կգադարվի հայ ազգին թեմ։ Թուք կցանգաք պաշտպանել ձեր ինքնավարությունը, ձեր ավանդական գիտելիքները, ձեր ավանդույթները, ձեր ցեղային ներուժը և ձեր մշակութային արդահայտությունները։ Գուզեք լրացնել իրավական բացերը և կորձի տնել իրավական մեխանիզմներ պաշտպանելու հայ ազգի իրավունքները։ Թուք կցանգաք ուժեղացնել Արևմտյան Հայաստանի խորհրդարանի կորձունեությունը։ Թուք կդիրապետեք համագարկիչի և համացանցի կորձիկին կամ կցանգաք սորվիլ այն։ Գխոսիք հայերեն կամ գուզեք սորվիլ։ Թուք գիտեք Արևմտյան Հայաստանի պատմությունը կամ կցանգաք սորվիլ այն։ Թուք պատրաստ եք ստանցնել ձեր տեխնազությունը պաշտպանելու համար 9 ամսվան ընթացքին 80 հովանավորություն հավաքելու մարդահրավերը։ Այնուհետև գրնակ բարձ գրավոր թիմումով ներկայացնել ձեր տեխնազությունը մասնակցելու Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հաջորդ 2023 թվականի օրենսդիր ընտրություններուն, նշելով ձեր գաբի դվյալները։ Հայդերը պետք է ընդունվին մինչև 2023 թվականի փետրվարի 15-ը։ Հերթական ցույցի ժամանակ արցախցիները նամակ հանձնեցին Հայաստանի մեջ Ֆրանսայի դեսպանատան։ Մենք շնորհակալություն կհայտնենք Ֆրանսային և Մակրոնին Արցախի հարցով իրենց դիրքորոշման համար։ Ֆրանսայի Սենատին մեջ այսօր կքննարկվի փանաձև, որով նախատեսված է շարք մահայամետ հարցեր բարձրացնել։ Ճիշտ է, Ֆրանսայի Սենատի որոշումը բարդատրանք չէ իրենց կառավարության համար, բայց ճնշում է։ Փանացևին մեջ քանի մը հետաքրքրական գեդեր կան, Արցախի մեջ մարդասիրական գրասենյակի փացման առաջարկը, բահանջել ադրբեջանեն զորքերը հանել Չերմուգեն, Հայաստանին զենք տալ։ Նաև գուզեն քննարկել, որ օգոստոսի 22-ին դրված Փերցորի և Աղավնոյի թիրքերեն ալ Թուրսկան թուրքերը Լաչինի միջանցքը վերագանքնե իր կորձունեությունը։ Սենատը նաև Արցախի ճանաչման մասին 2020 թվականի որոշման հղում պիտի գդարե, պիտի փորձեն ճնշել կառավարությունը այս հայանպաստ դիրքորոշումներն ընդունելու համար, ըսած է Հանուն Հադրութի հասարակական գազմագերբության նախակահ Լևոն Հայրյան։ Դերսիմի մեջ հարկանկի դուրք մատուցված են Սեյիդ Ռզայի և անոր ընկերներուն հիշադակին անոնց Մահապադիժի 85-րդ տարելիցին։ Միջոցառման ներկա գտնված են ալևիական գառույցներու, գուսակցություններու, հասարակական գազմագերբություններու և ժողովրդավար ուժերու ներկայացուցիչներ։
Քաղաքական գործիչ Մերալ Դանիշ Բեշտաշ հիշադակելով Սեյիթ Ռզան նշած է, որ ան այս հողերուն ցավի եւ դարաբանքի մեկ մասնիկն է եւ ավելացուցած։ Սեյիթ Ռզային մեզի ցկած ամենամեծ ժառանգություններեն մեկը ձունգի չքալն է եւ քլուխ չխոնարհելը։ Դերսիմի ժողովրդական առաջնորդները 85 տարի առաջ Մահաբադիժի ենթարկելու գլխավոր նպատակը դերսիմի մեջ ցեղասպանություն իրականացնելն էր, որ ավելի թյուրին պիտի գիրարվեր առանց առաջնորդի եւ ղեկավարի մնացած ժողովրդին թեմ։ 1937-38 թվականներուն դերսիմ ռմբագոծվեցավ օթանավերով, քարանցավներուն մեջ քիմիական գազերով զանգվածային ըսպանություններ իրականացվեցան գիներու, երեխաներու, երիտասարդներու եւ ձերերու հանդեպ։ Ցեղասպանութենեն յետք իրենց հողերեն բոկված մարդիկ ստիպված արդակախտեցին։ Նշենք, որ Սեյիթ Ռզա ծնած է Դերսիմի քյուղերեն մեկը, հանդիսացած է Ալևի Զազա ցեղերեն մեկուն առաջնորդը, գլխավորած թրքական պետության թեմ ապստամբությունները։ Թրքական մամուլի բազմաթիվ վկայություններ կան, որ ան եղած է հայ։ Անոր վրանեն խուզարկության ժամանակ հայտնաբերված են հայերեն քրություններով խաչեր եւ հայերեն քիրք։ Անոնք, որոնք կգարձեն, որ հայերու ցեղասպանության հարցը պետք է փոխանցվի բատմապաններուն, իրականության մեջ կփորձեն իրենց քաղաքական բարդավորությունները փոխանցել մեկ ուրիշին։ Որքանալ որ կհերքվի, բայց կա ժողովուրդը, որ զոհ դարձած է եւ դակավին անդեսված է։ Թրքական ղարավարությունը վախնալով փոխադուցում դալ է, գհերքե գոդորածը, թեր չենք խոսիր ցեղասպանության բնդումներուն մասին, զոր սկորագե որպես տխուր իրաթարցություն։ Պրոֆեսոր Ելմազ Աքսուի հոդվածը սղերտի մեջ հայերու թողած հետկերուն մասին ամբողջությամբ արգայ է մեր գայքեչին։ Վանի մեջ Արարատյան թագավորության ժամանակաշրջանին գառուցված Ամիկ ամրոցը մինչև օրս կգրե պատմության հետկերը քարակիր արցանակրություններով եւ շրջակայքի գառույցներով։ Ամրոցը գտնվի Օզյուրտ քյուղի հյուսիսային մասը։ Նախքան Քրիստոս 70-ական թվականներում պատկանող Ամիկ ամրոցը, որ հիմնադրված է որպես նավահանգստային արևդուրի գետրոն, հագարակ բնական աղետներուն եւ քանցախույզներու պատճառած վնասներուն, գրծած է Գանկուն մնալ մինչեւ օրս եւ գահամարվի Վանի մշակութային կարևոր գառույցներեն մեկը։ Նավահանգստային Ամիկ ամրոցի շրջակայքը գտնվող բահեսները, փաբուղիները եւ անցումները, որոնք կգաբեն ամրոցն ու վանալիջը, ի ցույց կտնեն այն մեթոդները, որոնցով ժամանակին ուրարդացիները ապահոված են իրենց անվտանգությունը։ Ֆիլմ արդատրող Ջիվան Ավետիսյանի «Թրախտի Թարբասը» ֆիլմը, որ գանտրատառնա Արցախյան հարցին, լավագույն խաղարգային ֆիլմ մրցանակին արժանացած է Թորոնտոյի միջազգային փառատոնին։ Ջիվան Ավետիսյան նշած էր, որ ֆիլմը ցանկի գոչելու ժամանակ անցած են բազում դժվարություններ։ Հայաստանի մեջ ֆիլմ նկարահանելը, այնալ Արցախյան հարցով, բավական բարդ է թե նյութական եւ թե քաղաքական առումով։ Այս անգամ եւս հարևան պետությունը փորձեց խոչընդոտել արդասահմանյան դերասանական եւ ստեղծագործական գազմի ներքրավվածությունը ֆիլմին եւ նկարահանումներուն, թշնամական ալիք բարձրացուց փանը, որ դժվարացուց եվրոպական կողմեն նյութական աճակցության հարցը։ Այո, մեր հարևանները մեզ փորձած են խոչընդոտել, բայց մենք առաջ ընթացած ենք հոսանքին հագարակ եւ այսօր արդեն ունենք այս արդյունքը։ Ֆիլմի թիրախային հանդիսադեսն ամբողջ աշխարհն է, ուստի մենք ֆիլմ կստեղծենք միլիոնավոր մարդոց համար, ընդգծած էր Ավետիսյան։ Արևմտյան Հայաստանը թրագան կքնահատե այն չանկերը, որոնք կորզատրված են ֆիլմի նկարահանումներն իրականացնելու եւ ֆիլմը ստեղծելու համար։ Այն չանկերը, որոնք ներթրված են, այսօր ստացան իրենց արժանի քնահատականը Թորոնտոյի փառատոնին։ Այժմ միասին ունգընտրենք Մշո Գորանի երգի մեղեթին։ Այսքան ներ մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։